Քրիստոս Աստված մեր հոգևորորդ յան բզմադանիս այս արսանյայց։ Զիվորս կեցինը սամի ուշտես է մեր ծենալիս ոսաճարաղան նիված կամ գախարդած, այլ ամրացիալ զորությամ սուտ պաչուկով հրգեսին ամենայն որոգայդից։ Եվ կեզ վայլ է պարկ նշմանություն և բադի, այն ժմ և միշտ և ադի դյանը սավի դենից, ամեն։ Աստված ես ետլա և երբեք չուս ասանք, ոգնեց ես ես աստված, այս պայնը սկսյալ ու չէ պաղջանից էր դյանը։